Ես հայտարարության պանդես գալու մտադրություն չունեի, պարզապես մտահոգիչ ելույթներ հնչեցին այս ամբիոնից, որոնք ընդամենը պարզաբանելու միտումով են բարձացել։ Վերջերս ամենայն ուշադրությամբ հետևում էի աշխարհահռչակ մասնագետների գրավոր տեսություններին, մասնավորապես տվյալ բնագավառում. Լինդոն Լարուշ, Ռիչարդ Շաֆրանսկի, երկրների ոչնչացման մանրամասն տեխնոլոգիա։ Լարուշը քանիցս Ամերիկայի պրեզիդենտի թեկնածուեղը, գրող, հրապարակախոս, Շաֆրանսկին կենտրոնական հետախուզական ուրեմն վարչության գնդապետ է։ Ջոն Շիպտեն, շաս ազդալի տեխնոլոգիա ռազրուշենի ստրան, Լեպսկի, տեխնոլոգիա ուպրավլայմավը խաոսը։ Ինչևէ, երբ այդ տեսություններին ծանոթ ես լինում, Կարեն Ավագյանը թույլ չի տա ստեմ, ապա տեսնում ես, որ որոշակի ելույթ ունեցողները այս ամբիոնից պարզապես տեղավորվում են այս հիշատակածս գրքերում և բազում ուրիշ վերլուծություններում տեխնոլոգիաների մեջ։ Բայց չեմ ուզում ասեմ, որ իրենք դիտակցաբար են դանում, դրա մասին էլ մասնավորապես Լինդոն Լարուշն ասել է մոլորության և տեղեկատվական հոգեբանական պատերազմի մասնակիցների 4 կատեգորիա կա։ 4-րդ կատեգորիային նա դասել է մարդկանց, ովքեր անիրազեկ են սեփական իսկ գործունեությանը։ Չգիտեն այդ գործունեությունը ինչին է միտված։ Եվ ասում են, որքան նման մարդիկ, ենտուզիաստ, վոլոնտերները շատ են լինում, այնքան հավաստում են, որ այդ տեխնոլոգիան աշխատել է։ Լավ, կրթված ազգ ենք, առավել ևս ուզում եմ հավատամ, որ այստեղ բոլորը համապատասխան գոնե տարական քաղաքագիտական վերլուծություններին պարտավոր են ծանոթ լինել, մինչև բարձրանան այս ամբիոնը, հատկապես այն պարագայում, երբ Հայաստանի Հանրապետությունը մեր տարածաշրջանը ինչու՞ չէ ամբողջ աշխարհը շատ պայթյունավտանգ իրավիճակում է հայտնվել։ Եվ հանկարծ որևէ մեկը չմտածի, որ երբ 3 Քենդլ սինխրատրոնային հետազոտությունների ինստիտուտում Հանրապետության նախագահ հարցազրույց տվեց, դա ինչ-որ խուճապ էր, ինչպես այսօր թերթերից մեկը գրել էր։ Պարզապես նա շատ լավ գիտակցում է, թե աշխարհը ինչ վիճակում է հայտնվել, և փառքած ունենալով նման վտանգավոր հարևաններ, մենք այսօր կարողանում ենք աշխարհին ապացուցենք, որ շատ իմաստուն արտաքին քաղաքականություն ենք վարում։ Այդ տեսակետից Լևոն Զուրաբյանի ելույթը իմ դուրս եկավ։ Շնորհակալություն։